Շատ դեպքերում իմ երեխեն սենց չի կարում դիվանի վրա ելնի, բայց մեր Լոլան կարում է, տուր բալես, տուր, տուր։ Ոյ իմ աղջիկ։ Գնում է նայեք, նայ, շներին է նայում, նայեք։ Եկել է գազանանոց։ Արի պոպոն, արի։ Սկայն էլ է շատ սիրում Լոլային, Սկայը այնքան բարի է, որ գիտի, նայեք, ինքը ես իրան շատ եմ սիրում, Լոլային, ինքն է միասին մեր հետ սիրում։ Արի պապան, Սկայ, արի։ Վախ։ Լեն խանդին նայեք, լեն խանդին նայեք։ Ջան իմ աղջիկ, ջան։ Մի ասեք կենդանուն պապա, իմ է երեխա, բայց սրան ոնց չասենք։ Եթե նա մեր ընտանիքի անդամն է, նա չունի մամա, պապա, ես եմ իրա պապան։ Ես չէ որ իրան երեխու նման պարտավոր եմ պահեմ, սեր տամ։ Եթե ուզում եք ձեր ընտանի կենդանին մեծանա, դաստիարակված, խելացի, նայեք։ Արդեն իրար հետ ընկերացել են։ Լոլան շներին գալիս են նայում, ոնց որ շների իրար համար գազանանոց լինեն։ Գալիս է, ուսումնասիրում է։ Նայեք, ինքը մեր ընտանիքի անդամն է, ոնց որ իմ կենդանիները, բոլորը։ Ես իրա մաման, պապան, ամեն ինչն եմ։